ԱՄՆ-ի կոնգրեսում օրենսդիրները փորձում են հասկանալ, թե արդյոք Ֆիդել Կաստրոյի մահը իրոք կարող է դառնալ ԱՄՆ-ի և Կուբայի միջև հարաբերություններում փոփոխության պատճառ։ Հանրապետական կուսակցությունը ներկայացնող կոնգրեսական Քրիս Սմիթի խոսքերով Կուբայի ժողովուրդը պիտի իմանա, որ հարաբերությունները բարելավելու ջանքերը եղել են պարզամիտ և ծայրահեղ։ Այդ փորձը ձախողվել է, և Միացյալ Նահանգները շարունակելու է համերաշխությունը բոլոր նրանց հետ, ովքեր պաշտպանում են մարդու իրավունքները, իսկ Կուբան այն երկիրը չէ, որտեղ հարգում են մարդու իրավունքները։ Կոնգրեսական Սմիթը, որը միշտ էլ կարևորել է Կուբայում մարդու իրավունքների պաշտպանության պահանջը, ասում է, թե կարևոր փոփոխություն հարաբերություններում գալու է ոչ թե Ֆիդել Կաստրոյի մահով, այլ ԱՄՆ-ի նոր նախագահի պաշտոնավարման փաստով, իսկ Թրամփին այս հարցում աջակցելու համար մեծ ջանք չի պահանջվելու կոնգրեսից, որտեղ մեծամասնություն են կազմում նրա կուսակից հանրապետականները։ Վերլուծաբանույց Ուիլյամ Լեոգրանդի խոսքերով, այնպես ինչպես Օբաման է նախագահական հրահանգով վերահաստատել հարաբերությունները Կուբայի հետ, նախագահական հրահանգով էլ Թրամփը կարող է այն չեղյալ հայտարարել։ Բայց ասենք, որ նաև հանրապետականների շրջանում կան օրենսդիրներ, որոնք չեն կարծում, թե կտրուկ փոփոխություն տեղի կունենա շատ մոտ ապագայում։ Ռիկ Քրոֆորդի նման այլ հանրապետականներ ևս հավատացած են, որ Կուբայի ժողովրդին օգնելու համար ամենալավ տարբերակը առևտրին զարկ տալն է։ Սակայն ինչ ուղղությամբ էլ շարժվեն ԱՄՆ-Կուբա հարաբերությունները, Ֆիդել Կաստրոյի մահը ունի այդ հարաբերություններում առնվազն մթնոլորտը փոխելու ներուժ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։